Σε παπανκό, ορβές βοστέντε ευωσικούν, γέρτας παπαν Ισραήλι. Yeah.
արքանի վերա անարդարով։ Ես մեզ մեր Ձեզ Սեար Աստված, դիթե պետ եմ մեր ամանով, այդ կենթանի է հոգվով, որով եվ հոգվոց եմ, որ էին իբանդին, երբ նյան կարոզյած, երբ հեմն ապստան բենոցը, որ ժամ ներեր նոցա աստուծո երկայնամտությունը։ Ciaga Paris, Kerezmanim, Vemi, Metjevkna.